2021 թվականին Արցախի Հանրապետության պետական նախարարի աշխատակազմը պատերազմի հետևանքները մեղմելու 3 խոշոր ծրագիր է կազմել։ Դժվարացության մեջ հայտնված ֆիզիկական եւ իրավաբանական անձանց վարկային ապարտավորությունների կատարման ծրագրին արդեն ուղվել է 10 միլիարդ դրամ։ Արցախի ներդրումային հիմնադրամը արդեն ստացել է 46956 հայտ որից 8352 հայտը արդեն բավարարվել է ավելի քան 10 միլիարդ դրամի շրջանակներում Ռազմական գործողությունների հետևանքով նյութական վնասքราช խաղացիների նոկազմակերպությունները պետական ֆինանսական աջակցության ծրագրի շահառու են 9351 մեկի դրությամ բավարարվել է 1349 հայտ ընդհանուր 6 միլիարդ 722 միլիոն դրամի չափով և այդ գումարից 2 միլարդ 667 միլիոնը կանխիկ գումար է, 4 միլարդ 54 միլիոնը մուրհակի տեսքով։ Տեղյակ եք, որ մինչև 5 միլիոն դրամի չափով կանխիկ է դրամադրվում, 5 միլիոնից բարձր արդեն պարտավորությունների վնասների մասով դրամադրվում է մուրհակի տեսքով։ Տեղանվաց քաղաքացիների բնակարանային ապահովման ծրագիրը սկսվել եւ շարունակվել է նախորդ տարի։ Ազատ բնակավոնդի ստրամադրվել է 467 տոնն։ Այժմ ընթացքում է 2862 բնակարանի շինարարություն։ Արտակ Բեկլարյանի գնահատմամբ դեռ չի գոհացնում տեղանվացների զբաղվածության խնդրի լուծումը։ Այստեղ էական խնդիրը ես համար այն, որ ճշտող մեծամասնությունը դեռևս մշտական բնակության վայր չունի և շատ դժվար է մշտական զբաղվացության հարց լուծել։ Այսինքն, քանի դեռ իր բնակարանը չի ստացել, չեն կարողանում հիմնարար լուծում ապահովել զբաղվացության համար։ Մեկ այլ էական բնույթի խնդիր է քաղաքային բնակչության զբաղվացության հարցը եւ բաղականի ճնշում, artem մենք զգում ենք սոցիալական ճնշում։ Երբ մարդկանց խաղակներում բնակարաններ տرامադրենք կամ տرامադրում ենք ճահճված նույնիսկ միջանկյալ լուսումները ու ժամանակավոր լուսումները որ վարձով են բնակվում Մենք լուծումներ պետք է գտնենք, մասշտաբային լուծումներ պետք է գտնենք, նաև նրանց զբաղվածության համար։ 2022-ին ամբողջությամբ կգործի նախագահի նախարարական ծրագրով նախատեսված անվճար առողջապահություն ծրագիրը։ Նախարարության բյուջեն ավելացվել է 23.6%-ով, գազնելով 15.5 միլիարդ դրամ։ Վճարովի որևէ ծառայություն չկա, եթե բժշկական ծուցում կա, այսինքն կան այնպիսի ծառայություններ, որոնք փժշկական ցուցումով չեն քաղաքացու կամ ոճենտի ցանկությամբ են այդ դեպքում վճարովի կարող է լինել իսկ բժշկական ցուցումով ամբողջությամբ անվճար է ծնվերի բացառման համար կառավարությունը կարգ է մշակել որոշիչ է տեղամասային բժշկի ուղեկիրը ինչը կփաստի բուժման անհրաժեշտությունը պետական նախարարի խոսքով մեծական կարիքներ ունեն հատկապես հանրային վերահսկողությունից ամեն դեպքում ստուգելու են հաստատիղտերի իմ անվրա հետազոտությունների արդյունքների ու բժշկի տեղեկանքի իմ անվրա եւ հաստատելու են Եթե պլանային է, եթե ոչ պլանային է հրատապ դեպք է, ողակյի իցիտություն ընդունելու է առողջապահության նախարարությունը, հետո post factum ստուգելու է։ Եթե խնդիր խնդիր եղավ այդ դեպքում բժիշկը պատասխանատվության է ենթարկվելու։ Արտակ Բեգլարյանը չի մտածել Մամուդում շրջանարվող համանդրական փոփոխությունների յանսկացումը թեմայով որոշակի քննարկումներ ելել են, բայց վերջնական որոշումը հանրապետության նախագահինն է։ Իմ կարծիքով վաղ թե ուշ տեղයන් ունենալու համանադրական փոփոխություններ։ Հիմնական հարցը իմ կարծիքով պետք է լինի ազգային ժողովի եւ նախագահայի միաժամանակյա անդրությունների առանձնացումը, որովհետեւ հետ պատրաստման իրավիճակով պայմանավորված միաժամանակյա մի անդրությունների անցկացումը հղի է լուրջ վտանգներով, իսկ առանձնացված ընտրությունների անցկացման Պարագայում այդ վտանգների միջգալի մասը կարող են չեզոքանալ համ... Պետական նախարարի համակարգման դիտույթում են, են այև քրթության, գիտության, աշակույթի եւ սպորտի արտարադատության նախարարությունների բնակարանային հարցերի եւ բնապահպանության կոմիտեների աշխատանքը Բելգլարիանը կարծում է որ հանրությունը պատշաճ սпасարքման զարգացման կարիք կա գրեթե բոլոր ոլորտներում Նարեք Սահակյան օրլրատվական